ne rekse bu adevărație, dar eu nimic nu am mis asta cu să mergi. Odos tosiți, e E vanzam, e cu pasta bani, e stăruța. Am din majoră la mai tăi mici. Pandele, vor Կանդելուց որոշակի փաստա թղթեր կան, որ դուք դարել եք, արկա է որոշակի փաստական տվյալներ։ Այո, այո, բանօրինական է, որ ինչի ես պատվում, սենց էր անում, ասի հասկանում եմ, որ դու չես որոշողը, բացի ինձ ասա, դեպի վերադարձում թե ոչ։ Ասաց մեկ շաբաթից դաս։ Դա չի արձանագրվել, ճիշտ եմ հասկանում։ Չէ, արձանագրան չի, բայց փաստը նաև, որ ես երել եմ ասացության մեջ, երկու փաստաբանի ներկայացան, երկու անհայտ արձանագրում արել են։ Այդ ժամանակ կար արդեն փորձականություն, որ իրական նկարահանման դասեր։ Այսինքն դուք փորձականության, փորձագիտական եզրակացության դերերս չէիք ծանոթացել այդ ժամանակ։ Ոչ։ Որ հավանականություն, որ օրինակ դերևս գտնվում է ստուգման գործընթացը, որ ավելի դիտակներն դրա համար ես հավանականություն պատասխանեմ, դուք կտեսնեմ անպայման ցույց։ Չբացառեք ամեն դեպքում ես նրան պատճառականություն չի Dar ես ինչի համար եմ սա հենց հիմա հիշում այս ընկամանքը, որտեղ պատասը նշեց, որ պատճառը իմ կալանքի տակ իմերն է։ Այլ պատճառականություն դատասը այս բացման։ Դե բայց տրամաբանություն ունի, որ կարող է ստուգման լինել, դրա համար ես ուզեցա հասկանալ ունեցել եք թե չէ։ Եվս մեկ բան, առաջինը այդ ձենքերը բոլոր ստուգված ձենքերը, այդ բոլոր ձենքերի այսպես կարակած Ամբողջ ոստիկանությունը կա օրինական ծնկերերի եւ հաջորդը այստեղ չկա որևէ մեկ զենք, որը օգտագործված էր մարտի 1-ի ժամանակ, տեսակի զենք եւ այլն, որը կարող էի նույնիսկ ենթադրել, որ մարտի 1-ի հետ կապ ունի։ Ու այդ ապշանակները, որոնք ներառում են տարբեր նաեւալ երկրների ռեկավացիոն կողմից, կամ պաշտոնյաների կողմից, Եվ որսորդական ասենք, սա, որը առնչություն չունեցող այս գրական գործի գործում ներկան ու տերի եկան, հանրապես առնչություն չունեցող։ Շնորհակալություն, բարդության շարունակ։